Երևանում պարբերաբար հնչող կրակոցները մի խումբ քաղաքացիների փողոց էին դուրս բերել։ Կենդանասերները Երևանի քաղաքապետարանից պահանջում էին լուծարել Unigraph X ընկերությունը, որի աշխատակիցները կրակում են շների վրա։ Քաղաքապետն է հրաման տվել, որ թափառող կենդանիներ չլինեն, բայց չլինել չի նշանակում, թե հրացանը վերցնել ու ինչ շուն պատահի հերթով կրակել։ Արմենուհի Մանուչարյանի շանը մի քանի օր առաջ կրակոցով սպանել են, ոստիկանություն է դիմել, որն էլ որոշել է վարչական տույժի ենթարկել շանը սպանողին։ Ամեն ինչի հետևում բնականաբար կանգնած է քաղաքապետարան, Unigraph քաղաքապետարան։ 220 միլիոն դրամը միայն ու միայն գնում է իրենց գրպաններ։ Կենդանասերները պահանջում են քաղաքապետարանից հայտարարել թափառող կենդանիների վնասազերծման այնպիսի մրցույթ, որին հնարավորություն կունենան մասնակցել նաև այլ կազմակերպություններ, չպահանջելով այդ ոլորտում երկարատև աշխատանքային գործունեություն։ Ունենք լավ անասնաբույժներ, նրանք ևս կարող են այդ գործով աշխատել։ Պարտադիր չի իրենց ղասաբները լինեն։ Քաղաքապետարանից արձագանք չստանալով կենդանասերները երթ արեցին նամակներ փոխանցելով Հովիկ Աբրահամյանին և Սերժ Սարգսյանին։ Երթի մասնակիցներին միացավ այս կինը, ով բնակվում է Բուզանդի փողոցում, ասում է՝ կարոտ է մնացել շների հաչոցին։ Սկզբից շան սոսկալի աղաղակն է լսվում, հետո ինչ որ երկաթի ձայներ, հետո էլ կրակոց։ Ի դեպ, Unigraph X ընկերությունը տարածել է հաղորդագրություն, համաձայն որի նրանք այլևս չեն մասնակցի թափառող կենդանիների վնասազերծման մրցույթին։ Նրանք առաջարկում են մրցույթին դիմել նրանց, ովքեր կարծում են, թե կկատարեն այդ աշխատանքներն ավելի լավ։